Բարև ձեզ, առաջին դիտվականը գտնվում է Վրաստանում, Թբիլիսիում, այս պահին ես Ռուսթավելի պողոտայի վրա եմ, ինչպես գիտենք, Վրաստանի խորհրդարանը վաղ առավոտից սկսեց քննարկել օտարերկրյա գործակալների մասին վիճահարույթ օրինագիծը, նախ դրան անդրադարձավ խորհրդարանի իրավական հարցերի հանձնաժողով, ինչից հետո հաստատուղթը առաջին ընթերցմամբ քննարկվեց Լիագումար նիստում։ Լսումներին մասնակցում էր նաև Վրաստանի ընդդիմությունը։ Բավականին թեժ իրավիճակ էր տիրում այս առումով, ընդդիմության տարբեր ներկայացուցիչներ դեմ էին խոսում այս օրինագծին։ Ավելին ասեմ, նաև տեղի ունեցավ միջադեպ ընդդիմադիր կուսակցություններից մեկի ներկայացուցիչը, մասնավորապես քաղաքացիներ կուսակցության առաջնորդ Ալեկո Էսիլաշվիլին, հարցակվեց խորհրդարանական մեծամասնության առաջնորդ Մամուկա Մդինարաձեի վրա, երբ նա ելույթ էր ունենում Անտեոնից։ Տինա Բոկուչավա շեկիտխոց, անձուկ։ Սկզբնական տեղի ունեցավ իրավական հարցերի խորհրդարանական հանձնաժողովի նիստում։ Երբ նա լքեց Էսիլաշվիլի խորհրդանը, քաղաքացիները կուսակցության առաջնորդին դիմավորեցին ծափահարություններով և շնորհակալական խոսքերով։ Ռուսեցի միգուատրեվ, տելիս ղորեբա մեզ իսխեբա մեկտամեբի դա ռուսիս խարդամճերեբի գավիլախե մետատ գավիլախեբի կացո։ Անգամ սոցցանցերում արդեն գրառումներ էին կատարվում բուլարացկա ընտրություններում, նա կարողանա հաղթահարել 5% շեմը և մրցակցություն կներկայացնի իշխող ուժերի համար։ Միստեր խորհրդանում այդ ընթացքում հայտարարվել էր անվտանգության դեղի մակարդակ, ինչը ենթադրում է օրենսդիր մարմնի կողմնակի անձան ցինքի արգել։ Այս ամսվա սկզբում հիշեցնեմ, վրացական երազանք ժողովրդավարական իշխող կուսակցությունը հայտարարել էր օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագիծը խորհրդարան կրկին ներկայացնելու որոշման մասին, ինչը շատ լուրջ քննադատության արժանացավ Վրաստանի արևմտյան գործընկերների կողմից։ Մեկ տարի անց, երբ նմանատիպ նախաձեռնությունը հանգեցրել էր զանգվածային բողոքիցությունի իշխանությունը ստիպված էր հետ կանչել օրինագիծը, այժմ խորհրդարանը ներկայացրած այս փաստաթուղթը գրեթե չի տարբերվում 2023 թվականի օրինագիծից, բացառությամբ օտարերկրյա ազդեցության գործակալ գեզրույթի, որը փոխարինվել է օտար տերության շահերը հետապնդող կազմակերպություն հասկացությամբ։ օտարերկրյա գործակալների մասին օրենքը չի ծառայի Վրաստանի եվրոպական նպատակներին։ Այդ մասին սոցցանցերում տեղադրված գրառման մեջ նշել է Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Իսկ իրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Անրի Օխանիշվիլին նշել, որ այս օրվա լսումների ընթացքում դիմադիր Լելո կուսակցության պատգամավոր Սալոմե Սամարաշվիլին հեռացել էր հանձնաժողովի նիստից, մինչ այդ Սամարաշվիլին հայտարարել էր, որ միացրել էր միկրոֆոնը և ասել էր, որ այսօր 19-ին հանրահավաքի դեպ նա է հիմա խոսում, նա ասում էր, որ պետք է ոգի կանգնել և գալ ասել Ռուսաստանին, որ մենք չենք հրաժարվում մեր երկրին։ Նա նաև հայտարարեց, որ տեսեք ինչպես են մեզ վերաբերում, անջատում են խոսափողը, դուրս են հրավիրում հանդիպումներից և այս օրենքը ոչ մի այլ գործառույթ ունի, քան Եվրամիության հետ բանակցությունները խաթարելը։ Ավելին նաև տեղեկություն տարածվեց այն մասին, որ Վրաստանի կառավարության վարչակազմի տեղեկատվական ծառայությունը հրապարակեց այդ տեղեկությունը, հայտարարությունը, որ Վրաստանի վարչապետ Իրակլիկո Բախրիձեն հանդիպել է Վրաստանում ԱՄՆ-դեսպան Ռոբի Դանիգանի, ԵՄ-դեսպան Պավել Գրիչինսկու և Մեծ Բրիտանիայի դեսպան Մարկ Կլեյթոնի հետ։ Այդ հանդիպման մասին խոսվում էր, նշում էր, որ քննարկվել են հենց օտարերկրյա գործակալների մասին այս օրինագիծը։ Տարբեր գնահատականների արժանացել այս օրինագիծը, թե հասարակական կազմակերպության ներկայացուցիչների կողմից, թե հանրության կողմից, թե միջազգային գործընկերների կողմից, բայց նաև տեղեկատվություն տարածվեց, որ այսօր իշխող ուժը փորձել է արագացնել գործընթացները և մեծ առաջին ընթերցումը է կերտնելու այս օրինագիծը։ Ի զարգացումներ կլինեն, փորձելու ենք հետևել տեղում։ Բավականաչափ ոստիկանական ուժեր են այս անգամ հավաքվել, տեսնում ենք նախորդ անգամ ամսի 9-ի այդ հավաքի ժամանակ այդքան շատ չէին ոստիկանական ուժերը, բայց այսօր շատ ավելին են ու սոցցանցերում տարածվում են տարբեր հայտարարություններ, գրառումներ, որտեղ զգուշացնում են, որ կարող է ոստիկանությունը կոշտ գործել,
խնդրում եմ վերել իրենց հետ համապատասխան դիմակ, հակաս, բազմային, հատուկ սպրեեր, որ կարող եք իրարվել ինչպես նախորդ անգամ, գազ կարող եք իրարվել, բինտեր, ախտահանիչ տարբեր միջոցներ են խնդրում վերել մարդիկ, իրապաշտպան կազմակերպություններն են հայտարարություն տարածել, նշել են, որ պատրաստ են անվճար աջակցել բոլոր այն մարդկանց, որոնց ոստիկանությունը ապօրինիկը ձերբակալի, բավականին շատ մարդ կա, ինչպես տեսնում ենք, բոլոր սպասում են ընդդիմությունը, թե երբ է հանդես գալու հայտարարություններով, ու սպասում են դեռևս այս ընթացքին. Եվրոպաս, առա ռուսուլ կանոնս! Նշում եմ, որ եվրոպական ճանապարհը անխուսափելի է Վրաստանի համար և պնդում են, որ թույլ չեն տա, որպեսզի իշխող ուժը տանի երկիրը դեպի, նորից դեպի հետ Ռուսաստան. Շատ երիտասարդներ կան, ինչպես տեսնում ենք. Ամբողջությամբ Ռուստավելին փակ է, անցյալ տարվա ցույցերի ժամանակ խորհրդանիշ հանդիսացած այն հայտնի կնոջ նկարը, որ դրոշով ընդեմ քաղցարայող էր այդ կինը ու սոցցանցերում գրառում էր արել, որ թեև ես քաղցարայող եմ, բայց բոլոր բազմաթիվ քաղցարայողներ ևս այս օրենքին դեմ են հանում, Վրաստանի կոչ էր արել, որ բոլորը այսօր գան ցույցի։ Ինչու են բոլորը համոզված, որ սա ռուսական օրենք է։ Ինչպես գիտեք, Ռուսաստանում համանման օրենք է գործում։ Օրենքի ընդունումից հետո այնտեղ ևս սկսեցին քաղաքացիական սեկտորի այսպես կոչված թափանցիկության ապահովումից, որը նաև վրացական երազանք կուսակցության ուղերձն է։ Բոլոր քայլերը շատ նման են։ Այս ամենն անակնկալ չէ, որովհետև վրացական երազանքը պրոռուսական կուսակցություն է։ Նրանք ռուսական օրենք են բերում։ Բացի այդ, Վրաստանի իշխող ուժի վերջին շրջանի քաղաքականությունն է շատ նման ռուսական քաղաքականությանը, ուստի անհանգստանալու շատ պատճառներ ունենք։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ ընտրություններից առաջ իշխող ուժը գնաց այս օրենքի և օրինագծի նախաձեռնությանը։ Շատ լավ հարց է, շատ մարդիկ չունեն այս հարցի պատասխանը, ես էլ չգիտեմ, բայց մի վարկած կա, որն ըստի սխելամիտ է։ Պատճառն այն է, որ օրենքը նախատեսված է հասարակական սեկտորին ճնշելու համար։ Թերևս նրանք ցանկանում են դա անել նախքան ընտրությունները, քանի որ հենց այդ սեկտորի ներկայացուցիչներն են ուսումնասիրում ընտրությունների թափանցիկությունը։ Սա է միակ բացատրությունը, որը լսել եմ։ Անձամբ ես գաղափար չունեմ։ Ես մի մարդ եմ, որը պատրաստվում է քվեարկել, բայց վստահաբար ասում եմ, որ նրանք զրկվեցին իմ ձայնից։ Ընտրություններից առաջ նման քայլի գնալը շատ ռիսկային է կառավարության համար։ Հայկ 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 Հայկ